Պարոն Պողոսյան, մի շարք հարցեր ունեմ, առաջարկում եմ որոշակի նշումներ անել, որպեսզի բոլորին հերթով անդրադառնանք։ Առաջին հարցս, քանի որ իմ գործընկերն արդեն հնչեցրեց Միքայել Սրբազանի գործի հետ կապված, ուզում եմ դրա տրամաբանական շարունակությունը տանել։ Տեսեք, Սրբազանի հնչեցված հայտարարությունից հետո դատախազությունը որոշում է կայացնում, այսինքն կարծիք է հայտնում, որ հանցակազմ չկա նշված հայտարարության մեջ, հետևաբար քրեական գործ նախաձեռնելու անհրաժեշտություն չկա։ Հետագայում այդ դիրքորոշումը փոխվում է եւ այս պահին արդեն դատարանով վճիռ կա, 2 տարով դատապարտված է Սրբազանը, ճիշտ է, դեռ օրինական ուժի մեջ չի մտել, ամեն դեպքում նման որոշում ունենք դատարանի կողմից, դուք էլ դա չեք մեկնաբանում։ Պարոն Պողոսյան, այսինքն ի՞նչ է ստացվում, որ 2 տարի շարունակ քննիչները հանցավոր անգործություն են դրսևորել։ Եթե հիմա պարզվել է, որ Սրբազանը հեղաշրջման կոչ է արել եւ նա պետք է դատապարտվեր, իսկ նախկինում այլ կարծիք եք ունեցել, նշանակում է դուք գրեթե 2 տարի հանցավոր անգործություն եք դրսևորել, բայց հանցավոր անգործության համար ո՞վ պետք է պատասխանատվություն կրի։ Եթե իհարկե դուք այստեղ քաղաքական այլ ենթատեքստ չեք տեսնում։ Հաջորդ հարցը վերաբերում է Բագրատ Սրբազանին, մեր գործընկեր Արտուր Սարգսյանին եւ եւս 16 մեր հայրենակիցների գործին։ Պարոն Պողոսյան, այդ օրերին, երբ ձերբակալությունները կար, դուք էլ գնացել էիք ՀՄԵԿ-ի տաղավար, ի թիվս այլ մանրամասնությունների, որոնցից ընդամենը մեկ դրվագ եմ ուզում առանձնացրեմ, դուք ասում եք, հիշում եք Գյուլելու այդ հատվածը, դուք հստակ նշում եք, եթե անհրաժեշտություն լինի, ես ձայնագրությունը կմիացնեմ, ասում եք առանց կոնտեքստից կտրելու եւ Գյուլելը ներկայացնում եք մի իրողության մեջ, որ տեղի է ունենալու իշխանափոխություն, իշխանության զավթում, որի ընթացքում լինելու են մարդկանց գյուլելու եւ նստացնելու գործընթացներ։ Հետագայում հրապարակված ձայնագրություններով արդեն ապացուցվում է, որ որևէ խոսք չի գնացել որևէ մեկին գյուլելու, նստացնելու, հատկապես իշխանափոխության տրամաբանության ներքո։ Ավելին, այդ ձայնագրության մեջ, որը քննչականը հարիր չի համարել հրապարակել, օրինակ, Հովհաննես Ավետիսյանը շատ հստակ մի նախադասություն է ասում։ Հովհաննես Ավետիսյանը եւ Բագրատ Սրբազանը այդ զրույցից, կոնտեքստից կտրված առանձին դրվագ էիք ներկայացնում, որ մարդկանց գյուլելու իրավիճակ պետք է լիներ։ Ասում է, ոչ մի պայմանում ոստիկանների հետ կռվի մտնել չի կարելի։ Ես ոչ հայհոյանք, ոչ խփել, ոչ որևէ այլ բան։ Ես ասել եմ, ոչ որևէ բռնության նմանվող արարք։ Հիմա բառը կարող է փոխված լինի, բայց տրամաբանությունը դա է։ Այսինքն երկրորդ գլխավոր պայմանը դա է, փողոցային ոչ բռնի պայքար ունենալու համար ոստիկանների հետ չի կարելի բախման գնալ, հրել, քաշել, կռվել հետները եւ այլն եւ այլն։ Եւ Սրբազանն էլ համաձայնում է սրա հետ։ Հիմա ինձ խնդրում եմ բացատրեք։ Երբ որ դուք դա հրապարակային ասում եք, երբ որ ասում եք կոնտեքստից կտրած չի այն, որ մարդիկ պատրաստվում էին իշխանության զավթում իրականացնել մարդիկ գյուլելու միջոցով։ Հիմա դուք այս իրավիճակում ինչ պատասխան եք տալու նախ եւ առաջ մեր հանրությանը։ 18 անձ էս պահին կալանավորված է։ Դուք պատասխանատու պաշտոն զբաղեցնելով, ունենալով ամբողջական ինֆորմացիա ձեր ձեռքի տակ, որովհետեւ ես դժվար եմ պատկերացնում, որ ձեզ ամբողջական տեղեկատվությունը չի տրամադրել։ Դուք վստահաբար ունեցել եք այս ամբողջը ձեր ձեռքի տակ, բայց նախընտրել եք քաղաքական ենթատեքստով, քաղաքական դրդապատճառներով ընդամենը մի նախադասություն հանել եւ ժողովրդին ահաբեկել, որ այս մարդիկ պատրաստվում են, ժողովուրդ ջան, ձեզ գյուլել, ձեզ գնդակահարել, նստացնել, միայն թե իշխանություն վերցնել։ Հիմա այս պարագայում դուք պատրաստվում եք նախ եւ առաջ ժողովրդից ներողություն խնդրել, եթե չէ, խնդրում եմ բացատրեք, թե ոչ կոնտեքստից կտրված ինչեր էիք ներկայացնում։ Հաջորդը։ Ես ուզում եմ ձեզ հարցնել հետեւյալ իրավիճակի մասին։ Վերջերս Հովհաննավանքում կարգալույծ եղած հոգեվորականի կողմից պատարագ էր կազմակերպված, դա 2 շաբաթ առաջ էր, կարծում եմ, առաջինը, 2 շաբաթ առաջ էր, եւ այդ նույն օրը, կիրակի օրը, քննիչը որոշում է կայացնում, որ 10-ից ավել հոգեվորականներ պետք է կանչվեն քննչական կոմիտե հարցաքննության։ Ես հիմա խնդրում եմ մեկնաբանեք, ինչպիսի հրատապություն էր դա, որ հենց կիրակի օրը պետք է հենց կիրակի օրը բոլոր հոգեվորականները պետք է ուղղակի տարածքում չլինեին։ Կիրակի օրով նման այսպես իմպերատիվ անհրաժեշտություն որտեղից էր առաջացել։ Հաջորդը, երբ գնացել են խուզարկությունների հոգեվորականների տանը, օրինակ, Բյուրականի հոգեվորականը վերջերս հարցազրույցի ժամանակ ասում է, երբ քննիչները մտան մեր տուն, իմիջիայլոց բոլոր այդ ամբողջ ընթացքում նույնիսկ երեխաների պլանշետներն են վերցրել եւ մինչեւ հիմա չեն վերադարձրել, սա էլ խնդրում եմ մեկնաբանեք, սա ինչ իրավիճակ է։ Բյուրականի հոգեվորականի տանը խուզարկություն իրականացնելիս մարդը գիշերազգեստով է եղել, ուզում եմ հստակ ընդգծել, հոգեվորականը գիշերազգեստով, քննիչին ասել է՝ թույլ տվեք գոնե փոխեմ իմ շորերը, քննիչը թույլ չի տվել այդ ընթացքում, որպեսզի հոգեվորականը իր գիշերազգեստը փոխի։ Լավ, սա ինչ մոտեցում է, սա ինչ տրամաբանություն է։ Մեկ էլ հավանաբար 30-ականներին էր, որ ՆԿՎԴ-ն մտնում էր ու այդ նման գործողություն էր իրականացնում հոգեվորականների նկատմամբ։ Երբ որ ասում է քննիչը ինքնուրույն է իր որոշումներ կայացնելում եւ այլն, այսինքն այդ քննիչը մտածել է, որ հոգեվորականը եթե իր գիշերազգեստը փոխի, հետո նստեն խոսելու, այդտեղ մեծագույն ողբերգություն էր տեղի ունենալու։ Կամ բռնագրավված այդ պլանշետները երեխաներին վերադարձնել, ինչու մինչեւ հիմա չեն վերադարձվել։ Հաջորդը Գյումրվա դեպքերի մասով որոշակի անդրադարձ տեղի ունեցավ, պարոն Պողոսյան։ Դուք ասում եք, կալանքի միջնորդությունները 16%-ով նվազել են։ Միևնույն ժամանակ մենք տեսնում ենք այն իրավիճակները, որոնք ակնհայտ ունեն քաղաքական ենթատեքստ, այդտեղ որևէ կերպ նվազում չկա։ Օրինակ, երբ մենք ասում ենք Գյումրում տեղի ունեցած դեպքերով, երբ որ տասնյակ մարդիկ բերման են ենթարկվում, հետո ձերբակալվում, այնուհետև կալանավորվում, եւ այդտեղ ակնհայտ քաղաքական ենթատեքստ կա, օրինակ, մի դրվագով ասեմ, խոսքը ոչ միայն Սարուխանյան Կարենի զոքանչի մասին է, այնտեղ օրինակ փաստաբան Ռուբեն Մխիթարյանը ու նույնիսկ ձայնագրություններով, տեսա ձայնագրություններով ակնհայտ երևում է, մարդը ձեռքերը բարձրացրած, փորձում է այնպիսի իրավիճակ ստեղծել, որ հանկարծ բախում տեղի չունենա։ Ու դա ձայնագրված է, մենք բոլորս դա տեսել ենք։ Հիմա այդ տեսանյութերը դիտելուց հետո դուք ոնց է քննիչը ոնց է մտածել, որ այս հենց այն հանցագործությունն է, որի համար մարդուն պետքա տանել կալանքի։ Իրականում հարցերը շատ են, բայց մի հատ էլ ապօրինի գաղտնալսումով եւ իմ սիրելի Անիֆով։ Ապօրինի գաղտնալսման հերթական դեպքին ենք մենք ականատես եղել, երբ Նաթան Սրբազանի եւ մեկ այլ աբեղայի միջև ձայնագրություն է հրապարակվել։ Այնուհետև, օրինակ, այդ ապօրինի գաղտնալսված ձայնագրության հիմքով հարցաքննության է կանչվել Նաթան Սրբազանը, բայց ես չտեսա որևէ հաղորդում այն մասին, որ բուն ապօրինի ձայնագրությունների մասով եղել է գործ, վարույթ կա հարուցված։ Այս դեպքում ինչ է նշանակում։ Ապօրինի ձայնագրության հիման վրա մարդուն կանչում են հարցաքննության գործ են հարուցում, բայց բուն գաղտնալսման առիթով վարույթ չի նախաձեռնվել։ Եվ վերջինը Անիֆի մասով, ես ուզում եմ հասկանալ ինչ առաջընթաց ունենք այստեղ։ 3 տարի քննելուց հետո պարզվեց մի առանձին դրվագով 3 մեղադրյալ է ներգրաված, որոնցից առնվազն մեկը Հայաստանի Հանրապետությունում չի։ Այստեղ ինչ առաջընթաց ունենք, բայց այս 3 ներգրաված անձինք էլ 1.5 միլիարդ դրամի մսխման գործի շրջանակներում էր, բայց ուզում եմ հիշեցնել, որ Անիֆը մոտավորապես 70 միլիոն դոլարի մսխման գործ էր եւ այդ շրջանակներում ուրիշ ինչ նոր զարգացում ունենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, տիկին Գրիգորյան։ Սկսենք, դուք նշեցիք Միքայել Աջապահյանի հետ կապված գործից, որ դատախազություն դիրքորոշում է հայտնում, որ հանցակազմ չկա, 2 տարի քննիչները հանցավոր անգործություն են կատարել, նման տեսակետ եթե կա։ Տիկին Գրիգորյան, վստահ եմ տեղյակ եք, որ քննիչը իր լիազորությունները սկսում է այն պահից սկսած, քննիչը առնչվում է պրոցեսներին դատավարական, երբ որ ստանում է հաղորդում, պատշաճ հաղորդում։ Իսկ օրենքի մեջ հստակ թվարկված են թե հաղորդումը, թե վավերապայմանները հաղորդում եւ այն անձինք, ովքեր որ հաղորդում են ներկայացնում։ Այսինքն քննիչը մինչեւ չունենա հաղորդում պետական մարմնից, տեղական ինքնակառավարման մարմնից եւ այլ, կարծում եմ բացատրելու եւ մեկնաբանելու օրենսդրորեն այդ հիմքերը նախատեսված են։ Այսինքն քննիչը մինչեւ այդ հաղորդումը չստանա, ինքը չի կարող որոշի վարույթ նախաձեռնում է, թե չի նախաձեռնում։ Մեզ չի դիմել։ Հետևաբար այս առումով կարծում եմ այստեղ քննիչի շուրջ հանցավոր անգործության մասին խոսելն ավելնորդ է։ Այս մասով երևի այսքանը, ուրիշ մնացած մասով ինձ թվում է մեկնաբանեցի տիկին Խամոյանի հարցադրումներին, չեմ ուզում շատ ծավալվեմ։ Այդ դուք նշում եք գործի հետ կապված ահաբեկչության նախապատրաստության եւ իշխանության զավթելու նախապատրաստության հետ կապված գործից ասում եք, որ օրինակ ՀՄԵԿ-ում հարցազրույց եմ տվել։ Տիկին Գրիգորյան, եկեք հանրության մոտ առնվազն թյուր կարծիք չձևավորենք այս գործի հետ կապված։ Ես հասկանում եմ, որ պաշտպանական մարտավարության տեսանկյունից եւ, չգիտեմ, ունեն անձինք պաշտպանվելու իրավունք ունեն եւ ոչ ոք չի ցանկանում այդ իրավունքից զրկել եւ իրավունք էլ չունի, բայց այդ պաշտպանության մարտավարության տեսանկյունից ես հասկանում եմ, որ փորձում են առավելապես նսեմացնել քրեական վարույթով ձեռք բերված այն ապացույցները, որոնք վկայում են, որ հիմնավորում են մեղքը։ Ես ՀՄԵԿ-ում հարցազրույցի ընթացքում ինչ ասել եմ, վերահաստատում եմ։ Դուք այսօր կենտրոնացել եք Գյուլելու դրվագի հետ, չէ՞։ Ասում եք, ում ի նկատի ուներ, ում էր ուզում։ Սկզբից նշեցին, որ էդի սկզբից նման տեսակետ, որ դա ինքը չի խոսում։ Հետո պարզվեց, որ ինքն է խոսում։ Հետո Գյուլելը սկզբից չէին հիշում, թե թիրախը ով էր։ Հետո հիմա մեկնաբանում են, որ այդ Գյուլերը տեսականորեն, երբ որ, օրինակ, չգիտեմ, իշխանությունը զավթվեր, կոնկրետ անձանց այս ձևով պիտի պատժվեր։ Հիմա ինձանից ինչ եք ուզում, այդ Գյուլելու, չէ, կներեք, ես ավարտեմ էլի։ Այդ Գյուլելու թիրախների փնտրտուքների մեջ ենք հիմա մենք, թե ում պիտի գյուլեին պատերի տակ։ Ես հիմա ձեր հարցին ինչ պատասխանեմ։ Եղել է, չէ, ճշմարտությունն եմ ասում, եղել է նման խոսակցություն, պատերի տակ գյուլելու։ Եղել է այդ խոսակցությունը, թե չէ։ Եղել է։ Կամ դուք, Տիկին Գրիգորյան, ի վերջո, լավ, հասկանում եմ, որ մարդիկ ամեն գնով ուզում են պաշտպանվել։ Մենակ գյուլելու խոսակցությունն եք վկայակոչում, բա այն մյուս խոսակցությունները, բա այն մյուս խոսակցությունները, ախր դուք տեղյակ եք, որ տեղյակ եք այդ գործով, որ իր ձեռքով գրած ապացույցներ կա, որ արարքի որակումը ինքը իրան տվել է։ Ահաբեկչություն, հենց այդտեղ, պլանավորված ահաբեկչություն։ Այդ կհետազոտվի, դրա համար ես չեմ ուզում առաջ ընկնեմ, խնդրում եմ, ես չեմ ուզում հրապարակային դատաքննության ժամանակ, հրապարակային դատաքննության սխեմաներով, սխեմաներով, այո, ահաբեկչական, բառացի եմ ասում, ահաբեկչական գործողություն, ահաբեկչական գործողություն, խուզարկությամբ հայտնաբերված։ Գնացեք հարցրեք, թող պատասխանեն, որակումն էլ են նույնիսկ իրանք տվել։ Թե ոնց են զավթում, գրավում, բառերով ասեմ, գրավում ոստիկանության շենքերը, թե բառացի եմ ասում, չէ՞, հիմա ինչի եք մեր հանրության մոտ, ուզում եք սենսացիա եք ուզում ինձանից, հանրության մոտ այնպես տպավորություն ստեղծում, մեկը խոսում է ձվաձեղ սարքելու մասին, ինչի եք նսեմացնում այս գործը, հավաստիացնում եմ ձեզ, ամեն ինչ ժամանակին, հրապարակային դատաքննության ընթացքում այս բոլոր հարցերի պատասխանները կստանաք եւ կհամոզվեք, որ քննչական կոմիտեի նախագահն ինչ որ ասում է, ճիշտ էր ասում, մի բան էլ քիչ է ասել։ Չեմ բացել շատ փակագծեր։ Եթե ուզում եք, ձեզ առանձին կարող եմ ցույց տալ։ Եթե ուզում եք, ցույց կտամ։ Հաջորդը, այս մասով այսքանը վերահաստատում եմ, նշում եմ նորից, որևիցե բան կոնտեքստից չեն կտրել, որևիցե հանգամանք, ինչ ասում եմ, վերահաստատել եմ, վերահաստատում եմ։ Եվ ավելի, ես տեղավորվել եմ այն շրջանակներում, որ մարդիկ ամիսներ շարունակ խոսակցություններ են ունեցել, ամիսներ շարունակ խոսել են, չգիտեմ, կենցաղային հարցերով, չգիտեմ, տարբեր հարցերով։ Հիմա այդ խոսակցությունները պետք է մենք որոշակի ձևով, ձևաչափով հանրությանը ներկայացնեինք, օրինակ, ինչ-որ սեղմ ժամկետային սահմանափակումներ, դրա համար մենք փորձել ենք այն հատվածները լուսաբանենք, որոնք որ ըստ էության մեզ համար կարևոր են, բայց դա չի նշանակում, որ միայն այդ խոսակցություններն են։ Դա շատ-շատ-շատ խոսակցություններ կան։ Տիկին Գրիգորյան, վստահ եմ, հանրությունը հրապարակային դատաքննություն է գնալու, այդ բոլոր հարցերի պատասխանները կստանան։ Ես նորից եմ վերահաստատում, որ այս գործը իր բնույթով, այստեղ ուղղակի բարոյականության շրջանակներից եւ այլնի մարդ պետք է սուտ չխոսա։ Նույնիսկ հոգեվորականը, հոգեվորական, առավելապես հոգևոր, պետք է սուտ չխոսա։ Քննչական կոմիտեի նախագահն պարտավոր է սուտ չխոսալ։ Իսկ հոգևորականը ընդամենը բարոյական պարտավորություն, բայց պետք է խոսա, սուտ չխոսա։ Ճիշտը թող ասի։ Ես ճիշտ եմ խոսում եւ իմ բառերի համար պատասխանատու եմ։ Տիկին Գրիգորյան, դուք արձագանքելու հնարավորություն կունենաք, եթե խնդրում եմ։ Տիկին Խամոյան, խնդրում եմ։ Եվ հաջորդը, այ դուք նշում եք կիրակի օրով քննիչները ինչի են կանչել հարցաքննության։ Դուք տեղյակ եք, որ քննիչը աշխատում է շաբաթ, կիրակի, գիշերային ժամերին։ Հիմա մեր գործն է դա։ Չէ, պատահական չի անում։ Ամենայն, պարոն Պողոսյան, ամենայն հարգանքով էլի, երկխոսություն չի, ազատ ինչ-որ շփում չէ, ինչ-որ ընթացակարգ կա, մենք էլ ժամկետային սահմանափակում որոշակի։ Տիկին Գրիգորյան, պատահական համընկնումներ ստեղ քննիչը, երբ որ հարցաքննիչը ինքն է որոշում, ինքն է ուղղություն տալի քննությանը, եւ հարցաքննության ծանուցագրեր ուղարկում է այն ժամանակահատվածին եւ հրավիրում է հարցաքննության, երբ որ քննիչը նպատակահարմար է գտնում։ Ես չեմ կարող մեկնաբանել քննիչի գործողությունները եւ ըստ էության հիմա կիրակի օրով մարդը կարող է ունենալ պլանավորված, չգիտեմ, ինչ-որ հանդիպում։ Հիմա կարող է հետո մեկնաբանել, որ այ քննիչը այս հանդիպումը, ես չգիտեմ, այդ մենք որ ծանուցում ենք, չենք կանխատեսում, թե անձը այդ օրը ինչ պլանավորված գործողություններ։ Մենք ծանուցում ենք ըստ մեր հայեցողության եւ ըստ մեր զբաղվածության։ Այս առումով այսքանը, Տիկին Գրիգորյան, գիտեք ինչ, ես կոնկրետ այդ դեպքին, չէ, մի հատ բան ասեմ այս մասով, երբ որ դա անհետաձգելի քննչական գործողություն է, ընդհանրապես եմ ասում, ոչ այս դեպքի մասին էլի։ Օրինակ մենք ունեցել ենք իրավիճակներ, երբ որ օրինակ անձին հնարավորություն են տվել կոնկրետ օրինակ անհետաձգելի քննչական գործողություն, երբ որ կատարել ենք, օրինակ, չգիտեմ, կարիքները հոգա եւ այլ եւ այլ, անձը օգտվելով այս հանգամանքից, տիկին Գրիգորյան, ես այս դեպքի մասին չեմ խոսում էլի, կամ դիմել է փախուստի, կամ փորձել է ոչնչացնել այն հնարավոր են իրերը, առարկաները, որոնք որ ըստ էության կարող էին հայտնաբերվել իր մոտ։ Հիմա ես չեմ կարող ասել այս իրավիճակում, վստահեցնում եմ միայն, որ դա միտված չի եղել, բաց, չգիտեմ, անձին անհարմար իրավիճակի մեջ դնելուն, վստահեցնում եմ, առավել եւս հոգեվորական նկատմամբ, կարծում եմ զուտ քննիչը իր գործողությունները պլանավորելիս հաշվի է առել, որպեսզի առավելապես ապահովի տվյալ քննչական գործողության արդյունավետությունը։ Այս մասով սա։ Այ դուք նշեցիք, որ բռնագրաված պլանշետներ եւ այլն։ Տիկին Գրիգորյան, այնտեղ մենք շատ-շատ առարկաներ ենք հայտնաբերվել եւ իրեր առգրավել ենք։ Հիմա զննության փուլում է, ինտենսիվ գործողությունները կատարում ենք, որ պահից սկսած, հավաստիացնում եմ, որ պահից սկսած, որ այդ իրերի պահելու անհրաժեշտությունը վերանա, կվերադարձնենք։ Այնտեղ մենք դեպք էլ ենք ունեցել, նշեմ էլի, որ օրինակ, չգիտեմ, խոզակության ժամանակ հոգևորականներից մեկը փորձել է թաքցնի հեռախոսը, կնոջն ա տվել, այսպես դեպքեր ունեցել ենք, չեմ ուզում այդ մանրամասների մեջ։ Հիմա դրա համար որ ասում եք երեխու մոտ, երեխայի պլանշետը, մենք պետք է հասկանանք, չէ՞, դա երեխայի պլանշետ, այսինքն պետք է առնվազն զննենք, որպեսզի հասկանանք։ Այս մասով երբ որ ավարտում ենք այդ գործողությունները, վստահաբար, եթե ինքը իրեղեն ապացույցի նշանակություն չունենա, կվերադարձնենք։ Գյումրու դեպքերով նշեցիք, ես նորից վերահաստատում եմ, եթե զանգվածային անկարգությունները իշխանության ներկայացուցիչի նկատմամբ դիմադրությունը, բռնություն գործադրելը ոստիկանների նկատմամբ, արդարադատությանը խոչընդոտելը, հավաքներին մասնակցելուն հարկադրելը, եթե սա տեղավորվում է ձեր ասած քաղաքական ենթատեքստի մեջ, ես թույլ տվեք ձեր հետ չհամաձայնվեմ։ Այս իմ ասած դեպքերով կան նաև ծանր հանցագործություններ եւ հետեւաբար այս առումով մենք չէինք կարող կանխատեսել, որ սովորական քրեական վարույթը, որը վերաբերում է կաշառք ստանալուն, կաշառք ստանալուն պաշտոնատար անձի կողմից, որը որ հակակոռուպցիոն կոմիտեում քննում, չէինք կարող ենթադրել, որ սա հետագայում, ասենք, ֆանտաստիկայի ժանրից է, էլի, հետագայում պետք է վերաճեր զանգվածային անկարգությունների։ Թող չանեն։ Ո՞վ է իր ձեռից բռնել, որ սա պաշտոնատար անձանց, չգիտեմ, օգտագործելով իր, կանդրադառնամ Տիկին Վարդյանի հետ, փաստաբանի հետ կապված, օգտագործելով իրենց լծակները, լիազորությունները, մարդկանց մոբիլիզացնեին, չգիտեմ, այնտեղ խմբեր ստեղծեին, արգելափակեին այս բանը, շենքի այդ մուտքը, ելքը, որպեսզի թույլ չտային եւ այլ։ Ո՞վ է ստիպել, որ ոստիկանների նկատմամբ բռնություն գործադրեին։ Հիմա դուք ուզում եք, ինչ եք ուզում ասեք, որ մենք Մենք զերծ մնայինք այս վարույթը քննելուց։ Թող ցուցաբերեին այն գործով պատշաճ դատավարական վարքագիծ, պատշաճ դատավարական վարքագիծ, մերձագրվում է կոնկրետ արարքի մեջ, թող պաշտպանվեին, բայց պաշտպանվելը օրինական գործիքակազմով, ոչ թե մարդկանց ստիպեին եւ դրդեին, որպեսզի, չգիտեմ, այդտեղ հավաքվեին հարյուրավոր, հազարավոր մարդիկ։ Հաջորդը, դուք փաստաբանի դեպքն եք վկայակոչում։ Գիտեք ինչ, մենք էլ այլ տվյալ ունենք, որ որոշակի գործողություններ կատարելուց հետո ձեռքերն սենց անում։ Հիմա այսքանը բավարար է։ Չէ՞։ Չէ՞։ Չի լինում այդպես։ Դե որը որ նկարագրված է իրանց մեղադրանքի։ Ես ներողություն։ Քնարը երբանից է։ Քնարիկ, ազգային ես ներողություն եմ խնդրում։ Ժորժ ջան, ուրեմն նայեք, հաշվի առնելով, որ սա եզակի հնարավորությունն է բովանդակային քննարկում ունենալ ազգային ժողովի ներսում մեր գործընկերների հետ, տեսնում եք, հնարավորինս ազատական մոտեցում է, թե ժամի հետ կապված, թե հարցադրումների հետ կապված։ Սա ոչ թե հանկարծ չդիտարկեք էլի ընթացակարգի չիմացություն կամ չդիտարկեք որպես, չգիտեմ, ինչի անհասկանալի մոտեցում։ Սա արվում է նրա համար, որպեսզի հանրություն տեղեկացված լինի մեր գործունեության մասին։ Բայց չափերը, սահմանները, որոշակի կանոններ պետք է լինեն, Նարեկ ջան։ Հակառակ դեպքում ես ստիպված պետք է լինեմ։ Հակառակ դեպքում մի էլ շարունակեք հիմա նույնիսկ խոսել։ Ես պատգամավորներին եմ դիմում, հա։ Խնդրում եմ, որպեսզի հնարավորինս լրատվամիջոցները պահպանեն լրատվական էթիկան եւ չխոչընդոտեն ազգային ժողովի բնականոն գործունեությանը։ Ես կարճ ասեմ, մենք ունենք փաստական տվյալներ, երբ որ որոշակի բռնությանը բնորոշ գործողություններ կատարելուց հետո անձը տեսախցիկների առջև, որպեսզի քողարկի իր գործողությունները, նման ձևաչափով ձեռքերը վեր է բարձել, այսքանը, եւ գնահատել ենք դա ըստ էության իր արարքի իրավական գնահատականի մեջ ամբողջությամբ արտացոլված է այդ ամեն ինչը եւ միջնորդություն ենք ներկայացրել, որպեսզի կալանքը որպես խափան միջոց ընտրվելու վերաբերյալ միջնորդություն ենք ներկայացրել։ Այդ մասով այսքանը եւ հաջորդը ապօրինի գաղտնալսման հիմքով հարցաքննության է կանչվել Նաթան Սրբազանը, նշեցիք, բայց գործ չկա։ Դե մենք վարույթը նախաձեռնել ենք ըստ էության այլ հանցակազմով։ Կարծում եմ մենք հավաքներին մասնակցելու հարկադրելն էր եւ նախընտրական ինչը։ Մենք վարույթ ընդհանրապես որևիցե անձի նկատմամբ չենք նախաձեռնում։ Դա օրենքով է նախաձեռնված, փաստական դեպքի եւ փաստի հիման վրա ենք նախաձեռնում։ Եթե մենք ասենք, որ կոնկրետ վարույթը նախաձեռնել ենք ինչ-որ անձի նկատմամբ, դա կարծում եմ իրավական տեսանկյունից սխալ է։ Որևիցե անձի նկատմամբ փաստի կապակցությամբ ենք վարույթ նախաձեռնել եւ այս, քանի որ խոսակցության մեջ նաեւ անցնում էր տվյալ անձը, դրա համար պարտավոր էինք իրեն կանչելու հարցաքննության Տիկին Գրիգորյան։ Այս մասով այսքանը, ընդ որում որքան հիշում եմ նաև օգտվելով իր իրավունքներից, որքան հիշում եմ նաև հրաժարվել է հարցերին պատասխանելուց։ Այս գործով այսքանը, Անիֆի հետ կապված դուք հարցադրում արեցիք, այո, նախորդ անգամ չեմ հիշում, կարծեմ լիագումար նիստում էր, երբ որ հարց տվեցիք, պրոցեսը շարունակվում է, Տիկին Գրիգորյան, եւ այն դրվագներով, որոնցով որ մենք արդեն հաստատել ենք որոշակի չարաշահումներ, ենթադրաբար չարաշահումներ, այդ մասով բնականաբար մենք արդեն գնացել ենք համապատասխան անձանց դատավարական կարգավիճակ տալու։ Նշեմ, որ գործը ինքը ակտիվացրել եմ ես հենց այն ամեն հսկայական ինքը հսկայական ծավալ ունի, առնվազն բանկային գաղտնիքների տեսանկյունից, բայց Տիկին Գրիգորյան, առաջ անցնելով նշեմ էլի մի բան։ Դուք նշեցիք, չգիտեմ, ինչ թիվ հրապարակեցիք, 70 միլիոն ասացիք ոնց։ Ինչքան։ Հա, թիվ հրապարակեցիք, բայց թույլ տվեք ձեր հետ չհամաձայնվել առնվազն արդեն իսկ որոշակի, որովհետև մենք հիմքեր ունենք, դա այդ ամբողջը չարաշահում չի, Տիկին Գրիգորյան։ Այդ ամբողջը չարաշահում չի։ Մենք օրինակ որ դրվագով, օրինակ այս մի դրվագով հայտնաբերել ենք չարաշահում, չեմ ուզում բացեմ էլի փակգծերը, որ դրվագով ենք հայտնաբերել։ Այս դրվագով գնացել ենք մեղադրանքների, բայց ունենք նաև իրականում գործեր, գործընթացներ, հետագայում երբ որ արդեն հրապարակային լինի, որ շատ-շատ արդյունավետ ծախսվել է այդ գումարները, ինչի մասին է խոսքը։ Հաստատված ունենք։ Այսօր որ նույնիսկ ընկերություններ կան, որ շահույթով հսկայական աշխատում են։ Ես անկեղծ եմ ասում, դուք այս գործերով դուք որ ընդհանուր մի հատ թիվ եք վերցնում, այնպես տպավորություն է հանրության մոտ, որ այդտեղ, չգիտեմ, ամբողջ չարաշահում չկա տես բան։ Էս ինչ որ հայտնաբերել ենք, էս ինչ որ հայտնաբերել ենք, էսի շատ-շատ, ասենց, չգիտեմ, մյուս դրվագներով, իհարկե ամբողջ դրվագներով քննություն ենք արել, բայց դրվագներ կան հսկայական, որ արդեն իսկ հերքվել են ու հաստատվել են, որտեղ չարաշահում տեղի չի ունեցել։ Հետևաբար հանրության մոտ ուզում եմ, որ մեր հանրությունն է տեղյակ լինի, որ տես տպավորություն չստեղծելի, որ Անիվում, չգիտեմ, ինչ որ մի հատ տեղեր, որտեղ որ ամբողջ շրջանառությունը ասենց չարաշահումների տիրույթում էր։ Հույս ունեմ, ձեր սա հարցերին պատասխանեցի։ Շնորհակալություն։ Պարոն Պողոսյան, վերջից գանք։ Անիվի մասով ասում եք, չեմ ուզում բացահայտել, թե ինչ գործի շրջանակներում է, բայց կարծում եմ, այստեղ գաղտնիք չկա, բազմաթիվ անգամներ ես էլ եմ խոսել, մեր հանրությունն էլ գիտի, բայց ես ուզում եմ հերթական անգամ շեշտադրել, որ խոսքը 1.5 միլիարդ դրամի վատնման մասին է, որը ոնց է տեղի ունեցել, որ պետական բյուջեից 1.5 միլիարդ գնացել է օֆշորում գրանցված, 8 օր առաջ գրանցված կազմակերպությանը, որը պատկանել է Տիգրան Ավինյանի կնոջ ընկերուհուն։ Այստեղ ես հատուկ եմ սա շեշտում, որովհետև մեղադրյալների մեջ որևէ կերպ Տիգրան Ավինյանի անունը չի շրջանառվում։ Ես գիտեմ, որ ինքը հարցաքննության է կանչվել, բայց որևէ կարգավիճակ այս փուլում չունի։ Այստեղ էլ հետաքրքիր է, ինչու չունի մինչև այսօր որևէ կարգավիճակ, որովհետև առնչությունը կնոջ ընկերուհու մասով ակնհայտ է և նրա զբաղեցրած պաշտոնը ևս ակնհայտ է։ Այս մասով այսպես, հաջորդը գաղտնալսումների մասով, պարոն Պողոսյան, ապօրինի գաղտնալսում ա եղել։ Դուք ընդունում եք, չէ՞, որ ապօրինի գաղտնալսում ա եղել, որովհետև որևէ գործի շրջանակներում գաղտնալսում չի եղել, այսինքն դատարանի որոշում չի եղել, որի հիման վրա այդ գաղտնալսումը իրականացվել է։ Ապօրինի գաղտնալսման հիման վրա դուք գործ եք հարուցել, բայց ասում եմ, խի գործ չեք հարուցել, բուն ապօրինի գաղտնալսման հիման վրա։ Երբ 18 թվականին, թե 19 թվականներ Վանեցյանին գաղտնալսեցին, ոչ թե գաղտնալսման բովանդակության հիման վրա գնաց քննչական բանը, վարույթը, այլ գաղտնալսման փաստի հիման վրա վարույթը հարուցվել։ Այս դեպքում մենք հակառակն ենք տեսնում, որովհետև ձեր նպատակը ի վերջո դեպի կաթողիկոս գնալն է, կաթողիկոսի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելն է, բայց կրկնում եմ, դուք դեռևս վարույթ չեք հարուցել բուն ապօրինի գաղտնալսման փաստի հիմքի վրա։ Հաջորդը Գյումրու դեպքերի մասում, պարոն Պողոսյան, ձեզ համար ծիծաղալու չէ ձեր պատասխանը Ռուբեն Մխիթարյանի մասով։ Ասում եք, բան ա արել, ասես տակից մի բան արել, հետո ձեռքերը բարձրացրել։ Ամբողջ ընթացքում տեսանյութերում երևում է այդ մարդը կամ ասում է հանգիստ, կամ ինչ որ ձեռքերը սենց բարձրացրած, ոչ թե ձև ա տալիս, որ հետո ալիբի ունենա, ասի ձեռքերս բարձրացրած, այլ ամբողջ տեսանյութը դրա մասին էր։ Ու հետո դուք այնպես նկարագրեցիք, որ այդ մարդիկ, ովքեր դուրս էին եկել, այդ թվում ԿՊԱ-կանի զոքանչը, գնացել էին բռնություն կիրառելու ոստիկանների նկատմամբ։ Ինչ մենք տեսել ենք, հակառակն ա եղել, ոստիկաններն էին բռնի գործողություններ իրականացնում։ Այստեղ հատուկ ուզում եմ շեշտել նաև անչափահասների նկատմամբ։ Լավ, անչափահասի նկատմամբ բռնությունը կիրառում են, հետո տանում են կալանքի, նրա ճակատագրի վրա խարան են թողնում, բայց ամեն ինչը չեք հաշվարկում։ Անչափահաս երեխան, որ դուրս ա եկել հրապարակ, ինքը գնացել ա բռնության ա ենթարկել կարմիր բերետավորին, որի համար ալֆա ջոկատի դուք այդտեղ հատուկ նշում եք, որ հատուկ ստորաբաժանման նկատմամբ բռնություն։ Անչափահաս երեխան Կարեն Սարուխանյանի զոքանչը, մեկ էլ փաստաբան Ռուբեն Մխիթարյանը գնացել էին ալֆա ջոկատին ծեծելու։ Ձեզ համար մի տեսակ տարօրինակ չի, ինչու՞մ էս ամեն ինչը։ Դե ուղղակի պետք էր այդ բանը վախի մթնոլորտը սերմանել Գյումրիում, կոնկրետ անձանց մեկուսացնել, դա անում եք։ Ամբողջ խնդիրը ստեղ է։ Հոգևորականների մասով, երբ ես գիշերազգեստի մասին խոսացի, ես ինչ որ արձագանքներ նկատեցի ու ես սա շատ ցավով եմ արձանագրում, որովհետև ես չէի ուզենա, որ այն բոլոր մարդկանց հետևից, ում հետևից կգնա քննչականի որևէ ներկայացուցիչ, հատկապես եթե նրանք կանայք են, նրանց նկատմամբ այդ գործընթացները տեղի ունենային այն ժամանակ, երբ մարդկանց նույնիսկ հնարավորություն չընձեռվեր գիշերազգեստը փոխելու։ Սա ես կրկնում եմ, հատուկ, միգուցե այս ամբողջ ողբերգությունների մեջ ամենակարևոր դետալը չի, բայց շատ նուրբ դետալ է, երբ որ մարդուն հոգևորականին թույլ չեն տալիս նույնիսկ շորերը փոխել, հետո նոր նստել խոսակցությունների շարունակությունն իրականացնել։ Հաջորդը, պարոն Պողոսյան, երբ կիրակի օրով ասում եք, ինչ խնդիր կա, քննիչը կիրակի էլ աշխատում, շաբաթ էլ աշխատում, ընդհանրապես 24 ժամ աշխատում է, բան չի, տուն չի գնում եւ այլն, Իսկ դա կարող է պատահմամբ համընկել է նրա հետ, որ Նիկոլ Փաշինյանը պետք է գնար Հովհաննավանք, եւ փորձ էր արվում մեկուսացնել այդ բոլոր մարդկանց, բոլոր հոգեւորականներին։ Մի հոգեւորականի չեք կանչել հարցաքննության, բոլոր հոգեւորականներին այդ թեմում կանչել եք հարցաքննության, ծանուցում ուղարկել եք, հարցաքննության եք կանչել, բայց հետո դրանից հետո որևէ բան չի հաջորդել, հասկանում եք։ Այլ բան, եթե կանչեիք, հետո ինչ որ գործընթաց լիներ, գործընթաց չկար։ Դուք խնդիր եք դրել ձեր առաջ, քննչականի քննիչը կանչել է տասնյակի 10-ից ավելի հոգեւորականներ, զուտ որովհետեւ որևէ մեկի համար, այսինքն Նիկոլ Փաշինյանի եւ մյուսների համար խնդիր չլիներ այնտեղ գնալը, թե հոգեւորականներն ինչ պետք անեն, այդտեղ էլ դժվար է ասելը։ Հաջորդ հանգամանքը, ավարտում եմ Սրբազանի մասով, շատ կարևոր է։ Ես անկեղծ ասած ձեր հատուկ ոգևորվածությունը չհասկացա, ձեր էմոցիոնալ պոռթկումը չհասկացա, որովհետև դուք այս պահին այն դիրքում չեք, որ դուք նման պոռթկում պետք է ունենաք։ Երբ որ դուք ասում եք, այ մենք տեսել ենք պլանը, որտեղ գրած է ահաբեկչական գործողություններ, դուք նույնիսկ պոլիփայտերն էիք հրապարակում, որպես գործիք ահաբեկչության, բայց պլանը հրապարակեիք։ Կեղծված ձայնագրություններ էիք իրար կցած կցմցած ձայնագրություններ էիք հրապարակում։ Բա եթե նման անհերքելի փաստ ունեք, որ Սրբազանը, մեր գործընկերը եւ մյուսները ահաբեկչական պլան էին գծել, սենց երևի պատկերացրեցի արդեն կինոների նման գրատախտակին սենց գծել էին գործողությունները ոնց պիտի իրականացնեին, բա հրապարակեիք։ Ո՞ւմ եք սպասում։ Մենակ ես պետք է դա տեսնեմ, բա եթե նման անհերքելի փաստեր ունեք, ամբողջ ժողովրդին ցույց տվեք, ինչու դա չեք անում, որովհետեւ տենց բան չկա։ Իսկ դա բանի հետ կապված, տեսեք, այդ Գյուլելու այդ պատմությունը, դուք գիտեք, որ ամենաշատը դա է ժողովրդի վրա ազդել, որ այնպիսի տպավորություն եք դուք փորձել ստեղծել, այդ թվում նաև անձամբ դուք, ձեր խոսքով, որ եղել է իշխանության, փորձել է իրականացվել իշխանության զավթում, որի ընթացքում նախատեսվել է մարդկանց գյուլել։ Պարոն Պողոսյան, երբ որ ես ու դուք հիմա ստեղից դուրս գանք, մի հատ քննարկում ունենանք, ասենք, օրինակ, ես ասեմ, պայմանական եմ ասում, պարոն Պողոսյան, ես կարծում եմ մանկապիղծերին պետք է գյուլել։ Հետո գնամ մեր տուն, սկսեմ քննարկել անհնազանդության ակցիաների միջոցով իշխանության հեռացնելու գործընթաց։ Այդ ընթացքում ինձ ձայնագրեն, այս առանձին կտորը եւ իշխանության հեռացման կտորները միացնեն իրար ու ասեն, տեսեք, Գրիգորյան Նանան ուզում է իշխանությունը զավթի, իշխանությանը հեռացնի, ձեռի հետ էլ ուզում է գյուլի, բայց չեն ասում, որ դեռ ընդհանրապես այլ խոսակցություն է։ Դուք ստել եք, պարոն Պողոսյան, եւ իմ ակնկալիքը ձեզանից, որ դուք նաև հանրությունից ներողություն խնդրեք, որ մոլորության մեջ եք դրել մի ամբողջ ժողովրդի, ու այդ նույնիսկ ահաբեկչության այդ վատ բանը, ասենց պախարակել եք, հասկանում եք, վաղը ահաբեկչություն փորձեն իրականացնել ինչ-որ մարդիկ, որը մեկ այլևս չի հավատալու։ Շնորհակալություն։